Էրեբունի բժշկական կենտրոնից դատապարտյալների հիվանդանոց տեղափոխված Սասնա ծրերի 3 անդամները Հովանես Հարությունյանը, Աշոտ Պետրոսյանը եւ Արամ Մանուկյանը պահվում են անմարդկային պայմաններում։ Փաստաբաններն ահազանգում են. ներսում ոչ մասնագիտացված բժիշկներ կամ տղաների հիվանդասենյակներում խավարասերներ են շրջում եւ նրանց դեմ տղաների մարմնի վրա դեղ է քսված։ Հովանես Հարությունյանի մասով այդքան էլ նորմալ վիճակ չէ, քանի որ ինքը ծանր վիճակում է։ Նա ուրեմն Էրեբունի ԲԿ-ում վերակենդանացման բաժանմունքում էր գտնվում, այսինքն նրան հետ վիրահատական շրջանում պիտի այնպիսի բուժօգնություն ցուցաբերվի, որը հնարավոր չէ դատապարտյալների հիվանդանոցի պայմաններում ցուցաբերել։ Հիվանդասենյակը ոչ սանիտարահիգենիկ պայմաններում է, այսինքն նույնիսկ այսպես ասեմ, խավարասերներ կան սենյակում եւ բարձրանում են իր վերքերի վրա։ Դա ուղղակի խոշտանգում է։ Քաղաքացիական հիվանդանոց պիտի տեղափոխեն։ Քիչ առաջ ես արդեն ներկայացրեցի համապատասխան դիմում պահանջները, ուրեմն առողջապահության նախարարություն, արդարադատության նախարարություն, մարդու իրավունքների պաշտպանին։ Աշոտի դեպքում վիճակը ճիշտ է, ծանր չէ, բավարար է, բայց միևնույն է, Աշոտը ևս անկողնում գանված է, չի կարող տեղաշարժվել եւ կարծում եմ իր դեպքում ևս պիտի նման դիմումներ ուղարկեմ։ Գերատեսչություններին դիմում է հղել նաեւ դատապարտյալների հիվանդանոց տեղափոխված 3-րդ սինյալի՝ Պավել Մանուկյանի որդու, Արամի պաշտպան Ինեսա Պետրոսյանը։ Արդարադատության նախարարին, մարդու իրավունքների պաշտպանին, քրեակատարողական ծառայության պետին եւ այլ պաշտոնյաներին ուղված դիմումի մեջ Տիկին Պետրոսյանը նշում է, որ դատապարտյալների հիվանդանոցի անմխիթար, անմարդկային եւ նվաստացնող վիճակը կարող է անգամ պատճառ դառնալ Արամի մոտ արյան վարակի առաջացման։ Դա մի խայտառակ անբարենպաստ վիճակում տարածք էր, պատերը ամբողջությամբ բորբոսնած, այդ երեխան պառկած միայնակ ինչ-որ մի հատ անկողնու վրա եւ ամբողջը շուրջը աղտոտված եւ օգնող գոյություն չուներ, այսինքն որևէ բուժ աշխատող, որը կարող էր նրան մի թեթև գոնե օգնություն ցուցաբերել։ Արամ Մանուկյանին 3 եկե վիրակապ են դրել Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկները, այսինքն նա Էրեբունու հիվանդ հանդիսանալով հանդերձ Էրեբունի բժշկական կենտրոնի, իրեն չգիտես ինչու նույն բժշկական կենտրոնի բժիշկները ինչ-ինչ երևի ազդեցությունների տակ նրան դուրս են գրել, նա պետք է թույլ չտային իրենց հիվանդին այդպիսի ծանր վիճակում դուրս գրել եւ տաներ գցել այդպիսի անմարդկային պայմաններում եւ իրենք էլ հետո գնան եւ վիրակապ փոխել։ Մարդու իրավունքների պաշտպանի մամուլի խոսնակ Զոհրաբ Եգանյանը նշում է. Ինեսա Պետրոսյանի դիմումի հիման վրա Արամ Մանուկյանը տեղափոխվել է դատապարտյալների հիվանդանոցի կարանտինային բաժանմունքի սենյակ, որը ըստ մի դիտարկման ավելի լուսավոր է, մաքուր, ունի բժշկական մահճակալ, սառնարան։ Արամի պաշտպանը վաղն է այցելելու իր պաշտպանյալին, ինչից հետո զինյալի տեղափոխման արդյունավետության մասին հանդես կգա հայտարարությամբ։ Մյուս երկու զինյալները շարունակում են մնալ նախկին հիվանդասենյակներում։ Civilnet-ի հետ զրույցում նրանց պաշտպան Հայարփի Սարգսյանը նշել է, որ կարանտինային բաժանմունքի պայմաններն անգամ իր պաշտպանյալ Հովանես Հարությունյանի առողջական վիճակի համար բավարար չեն։ Հովանես Հարությունյանը եւ Աշոտ Պետրոսյանը հրազենային վիրավորում են ստացել նույն օրը, հուլիսի 26-ին։ Մեկ օր անց վիրավորվել են Արամ եւ Պավել Մանուկյանները։ Մինչև դատապարտյալների հիվանդանոց տեղափոխվելը 3 զինյալների վիճակը գնահատվել է կայուն ծանր։ Ժաննա Պողոսյան, Դավիթ Ավետիսյան, Civilnet։